Հարգելի գործընկերներ, կառավարության բացական եզրակացության միակ հիմքը երկ քաղաքացիների նույնականացման խնդիրն է, մեկ անձնագրով մտնում են Հայաստան, մյուս անձնագրով դուրս են գալիս, բայց սա շահոքր թիվ է կազմում և սրա լուծումները տեղեկատվական բազաների հիման վրա կան։ Ինչ։ Ավարտեք, խնդրում եմ։ Նախորդ ելույթ ունեցող ինչ չի ընդհատում։ Պարոն Վարդանյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Կարծում եմ, որ Խնդրում եմ անջատել պարոն Վարդանյանի խոսափողը։ Պարոն Վարդանյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։